Այսօր նոր Նորքի հանրակացարանի մոտ ազատամարտիկներ էին հավաքված։ Եկել էին պաշտպանելու իրենց բազմազավակ ընկերոջը՝ Վիրապ Շաբոյանին։ Ոստիկանները պատրաստվում էին դուրս վռնդել ազատամարտիկին եւ նրա երեխաներին։ Ոնց ազատամարտիկ, ասենք, այսօրվա դրության Հայաստանի Հանրապետությունում տեղ չունի։ 14-րդ երեխին ոնց հանեն գցեն փողոց։ Նոր գնացին թաղապետարանից եկան, հենց նոր գնացին։ Իրանց գնալու ասեցին, որ ոչ մեկ չի գալու, բայց իրանց գնալուց հետո իմացան, որ հիմա հենց հիմա գալիս են, լիազորագրված արդեն, որ գան մեզի կոնկրետ հանեն այդ պատվալից։ Տեսու՞ չէ ոստիկանության, այո, համայնքային։ Չգիտեք ինչ պատմություն է։ Ներկապային հարցերին չեմ կարող պատասխանեմ, կներեք։ Այսօր գալու են իրենց վտարել։ Դեռ պարզ չի։ Կնումից է դա կախված։ Լիազորագրից, եթե լիազորագիրը կտրամադրեն, բնականաբար։ 14 երեխաների հայր Ղարաբաղյան պատերազմի մասնակից Վիրապ Շաբոյանը պատերազմից հետո չի վերադարձել Հայաստան։ Արցախը վերաբնակեցնողներից էր, բայց 20 տարի քաշաթաղում անցկացնելուց հետո ընտանիքի հետ տեղափոխվել է Երևան, չդիմանալով անապահով կյանքին։ Այստեղ ևս չի կարողացել մշտական աշխատանք գտնել, բնակարանի վարձ տալ։ Անցած տարեվերջին զավթել է հանրակացարանի նկուղում գտնվող այս տարածքը և մնում է այստեղ երեխաների հետ։ 6 ամսական երեխայա։ Որտեղ է մնում։ Մոնտենա մեր։ Ինքներ տղայա, եկուս բանակին զինվոր են ուզելու։ Իսկ ամեն մի հատ թողու բոհին մենք ենք կանգնած։ Ապագա Մոնտեն։ Տարածքը պատկանում է պետգույքի վարչությանը, հավանաբար այն ինչ-որ մեկին պետք է եղել, և ահա առավոտյան Վիրաբին հայտնի է դարձել, որ վարչությունը դիմել է ոստիկաններին և թաղապետարան, պահանջելով տարածքից շտապ դուրս հանել բազմազավակ ընտանիքին։ Այսօր առավոտից հանրակացարանի նկուղում ռազմական դրություն էր, ազատամարտիկները պատրաստ էին դիմադրության։ Ամսի 5-ին էինք մենք սպասում, ժամ ամսի 5-ին ասել են, որ պիտի գան։ Մենք էլ հավաքվել ենք, մենք ստեղ ենք էլ։ Այնպես չի, որ մենակ ենք թողելու մեր ընկերոջը։ Առավոտը, որ քնից արթնանում են այս երեխեքը, իրանց գիրքն ու տետրն են մանգալի, շորերն են մանգալի, որ հագնեն, որովհետև իրանք այսենց են քնում, չեն էլ հանգստանում, ուղեղները չի հանգստանում այս երեխեքի, որ առավոտ գնան դաս պատասխանան, էկուս կրթված մարդ լինեն, ազգին պիտանի լինեն, այս վիճակով ոչ մեկ չի կարա։ Մեր նկարահանող խմբի հայտնվելը, սակայն, կանխեց վտարողների մտադրությունը։ Պետգույքի վարչությունից մեզ պատասխանեցին, որ Վիրապ Շաբոյանը պետք է ազատի նկուղային հարկը, վտարումը օրենքի սահմաններում է, բայց ընտանիքը դրսում չի մնա։ Վարչության մամուլի պատասխանատու Մարգարիտ Սարգսյանը վստահեցրեց, առաջիկա օրերին Շաբոյաններին նոր տարածք է տրամադրվելու։ Շաբոյանների երեխաները ընկճված են, տեղից տեղ գնալով նրանք կորցրել են երազանքը։ Բանակել էսա, որ կանչեն, ես չեմ եթալու, հաստատ չեմ եթալու, որ ասենք իմ փորու աղբերներին չենք ամենում, որ մի հատ նորմալ գոնե մի հատ 18 քառակուսի մի փուճուր հող մի տուն ունի, որ քնենք հանգիստ, որ իմանանք տուն ունենք սեփական, որ դա չենք ամենում, ես ոնց եթամ ծառայեմ, ում համար։ Պետական այրերը շարունակ կրկնում են, որ բազմազավակ ընտանիքները պետության ուշադրության կենտրոնում են, նույնիսկ բազմազավակ ընտանիքների մասին օրենք են շուտով ընդունելու։ Փետրվարի 2-ին էլ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը բազմազավակ ծնողների հետ հանդիպեց և հայտնեց նրանց, որ բազմազավակ ընտանիքը ազգային արժեք է։ Հիշեցրեց, որ չմոռանան։